Օրենքի տվյալ նախագիծը առաջարկում է առհասարակ մասնավոր միջոցառումներից հրավարական նյութերի օգտագործումը, որպես այդպիսին հանել և որոշակի սահմանափակումներ մտցնել ներմուծման առումով և որոշակի դեպքերի համար, բացառիկ դեպքերի համար, տոների համար, որոշակի համայնքային միջոցառումների համար դա այդ իրավունքը թույլ տալու կամ թույլ չտալու վերապահել, եթե չեմ սխալվում, համայնքի հավաքանում։ Այն միջոցառումները, որոնք որ այսպես ասած տոնական են ամբողջ համայնքի համար և ոչ թե մեկ ինչ-որ մասնավոր անձի հարսանեք են, ծնունդ են, կնունք են և կոպիտ ասած այդ մնացած շրջակայքի ամբողջ բնակչությունն էլ կրակնանգել այդ կապակցությամբ։ Այսինքն այս տրամաբանությունն ենք առաջարկում քննարկել և արդեն կարելի ասել օրենքի նախագիծը որոշակի շտկումներով նորից վերադարձնել ազգային ժողովի քննարկման։ Մենք այն ժամանակին չենք հասնում, ասում ենք լավ ենթադրենք, արգելեցինք ու ասեցինք իրավարություն կազմակերպելու իրավունք չունենք, մենակ լիցենզավորված կազմակերպություններ ունենք, ո՞նց ենք վերահսկելու։ Եթե օրինակ այսօր օրենքով ժամը 11-ից հետո արգելվում է իրավարությունը իրականացնել, բայց օրինակ գիշերը ժամը 1-ին ռեստորանից 1-ից սալյուտա իրականացվում, ակնհայտ է որ ռեստորանն է, բայց որևէ պատասխանատվություն ենթարկել այդ մարդկանց չի լինում, որն է երաշխիքը, որ այս արգելքը ընդունելուց հետո, եթե նույն կերպ օրենքի խախտումը հրավարությունը իրականացնեն, դա տեղի չի ունենալու, այսինքն այստեղ վերահսկողության խստացման հարցներ առաջ գալիս, այնպիսի տուգանքի չափեր է պետք մտածել, որ իրանց համար կոնկրետ առաջանալու երկար մտածեն, անգամ չթույլատրված դեպքերում կարելի է խոսել նաև քրեական պատասխանատվության մասին։ Եթե դե ազատորեն ես եւ դուք հիմա այս հանդիպումից հետո կարանք գնանք եւ գնենք 10-ատ, 20-ատ, 5-ատ, որևէ սահմանափակում չկա, այդ դեպքում ինքը ձեր ասած շատ դժվար է վերահսկելի, բայց մեր ասած մոտեցմամբ, եթե ընդհանրապես այդ ազատ վաճառքը չի լինում, այսինքն չի լինում Հայաստանում որևէ այսպես ասած տնտեսվարող, որը իր առևտրի կետում ազատորեն վաճառում է, դա սա ըստ էության որոշակյունը իմ կարծիքով ռիսկերը առնվազն 70% նվազեցնում է, որ մենք այդ հաճախականությամբ չենք տեսնի մասնավորի կողմից գիշերային ժամերին օգտագործում։ Եթե ելեմ գտնում այսօր ժամը 11-ից հետո իրականացող սալյուտը, որը արվում է նրա համար, որ բոլորը տեսնեն, ձայնը բոլորը լսեն, ու այդ ոստիկանությանը ասում ես եղբայր գիշեր ժամը 1-ին սալյուտ են խփում, մոտավորապես էլ գիտեմ որտեղ, ասում եմ ինչ անեմ, չեմ կարող գնամ բանանեմ, այդ նույնը կրկնվելու է։ Հլիազորությունը տանք համայնքի ղեկավարին, համայնքի ղեկավարը թող որոշի այդ միջոցառումը, այն մասշտաբի միջոցառումը, որ շրջակա 8 կիլոմետրի ժողովուրդ այդ սալյուտը լսեն, թե չէ, որովհետև ինձ թվում է դա արդեն տրամաբանական կդարձնի։ Ինչ վերաբերում է պատասխանատվության հատվածին, տեսեք, արդեն երբ որ մենք այս խիստ պրոցեսով են գնում լիցենզավորման, լիցենզավորված ընկերությունների ենթադրվում է դրանք շատ-շատ չեն լինելու, արդեն հստակ է լինելու, իրենց ներմուծած ապրանքը գրանցված է լինելու։ Եթե միտև ռեստորանում սալյուտ հնչեց, դա կամ էս լիցենզավորված ընկերությունները ոչ ճիշտ մարդկանց վաճառք են իրականացրել, կամ մաքսանենք ճանապարհով հրավար, դա արդեն քրեական է։ Ձեզ վստահեցնում եմ, հարգելի գործընկերներ, հենց մենք էս վաճառքի սահմանափակումները, հենց էս խստացումները մտցրեցինք, հենց կտրուկ մենք հարցը հենց 90%-ով լուծած ենք լինելու։